հիմա համասարանի դռները բաց են, ովքեր ցանկություն ունեն միանալու շարժմանը, որը հարատև է և գնալու է միջև հաղթանակ, կարող են միանալ անվախ, ովքեր ինչ-ինչ ճանապարհով ցանկնեք, անցեք այդ լանդումներով, ովքեր ինչ-ինչ դրդապատճառներով չեն կարող կամ չեն ուզում անցնել հակառակ մայթը, հորդորում ենք չվախենալ, արտահայտել ձեր քաղաքացիական կամքը, թեկուզ եթե կան անհաղթահարելի խոչընդոտներ ձեր համար, միանալ շարժմանը թեկուզ և դասերից հետո։ Ձեզանի շապերը կարող են միանալ, աջակցել մեզ, հայտնել ձեզ զորակցությունը և եթե խնդիր ունեն վերադառնալու, նույնիսկ վերադառնալ դասերին, բայց հորդորում ենք չվախենալ և անցնել փողոցը։ Բնշկական համասարանի ադմինիստրացիան բացել է դռները։ Շնորհակալություն ենք հայտնում ադմինիստրացիային և ողջունում ենք այդ քայլը հորդորելով բոլոր համասարանների, բուհերի, ադմինիստրացիաներին վարվել նման դուրս։ Այդ քայլը ողջունելի է և բոլոր ծափտած ողջունում ենք ադմինիստրացիային այդ քայլի համար։ Նրանցած բուհերին հորդորում ենք վարվել նման դուրս։